Աշոտ Քոմասին բազմաթիվ լեգենդներ կան, բայց կա նաև մի իրականություն, որ ավելի շատ է մոտ լեգենդի, եւ դրա մասին ցավոք քչերն են խոսում։ Խոսքս վերաբերում է Քո Մուզիլա սիրությանը, ավստրիացի մեծ գրող Ռոբերտ Մուզիլ, ինչ հիշում եմ 90-ականներից, երևի թե հայրականության մեջ առաջինն ես, որ շնչեցրել ես Մուզիլի անունը, առաջինն ես, որ թարգմանել ես, առաջինն ես, որ հետևողականորեն զբաղվել ես նրա ստեղծագործության ուսումնասիրությամբ, որի արգասիքը Հակոբ Մենագրությունն է, Ռոբերտ Մուզիլի գրական փիլիսոփայական հայեցակարգը եւ գրքերի շարքը Մուզիլյան, որոնք այս տարի երևի թե կփսակվեն Մուզիլի ամենահանճարեղ գրքի եւ ամենահայտնի գրքի Մարդն առանց հատկությունների վեպի հրատարակմամբ։ Նախ կուզեի սկսեինք Քո Մուզիլա սիրության այսպես ակունքներից, ինչն է քեզ մղել դեպի Ռոբերտ Մուզիլ, արդյոք լոգ գերմաներենի իմացությունը, արդյոք Ավստրիայում աշխատելու պարագան, թե այլ հանգամանքներ էլ կա։ Սիրով, չէ, դա ամեն ինչ նախորդել է այդ ամենին, ինչ որ թվարկեցիք։ Մուզիլին առաջանկամ հանդիպել եմ Մոսկվայի Դոմ Կնիգի գրատանը, գերմաներեն լեզվով հրատարակված մի գիրք էր, Սովետում կար Ռադուգա հրատարակություն, որ բնագիր լեզուներով գրքեր էր հրատարակում, այդ հրատարակությամբ առաջանկամ Մուզիլ ձեռքս ընկավ, սկսեցի կարդալ եւ փաստացի 1980 թվականը լույս տեսե Ծննդյան 100-ամյակի կապակցությամբ Սովետ Միությունը այդպես առաջին անգամ Մուզիլ էր տպագրել, հա, դե քանի որ նայել իբրև հակաֆաշիստ էր եղել, բայց ուրիշ գաղափարներով իհարկե դա անընդունելի էր նաեւ սովետականությամբ, այդպես կարդացի եւ առաջին տողերից կարծեմ հենց առաջին գործը վերցեցի կարդալ Գրիջաներ, այս գրքում արտահայտված, հենց առաջին նախադասությունից գերեց եւ հասկացա ստեղ, որ դա ոչ միայն գեղարվեստական գրականությունը, այլեւ մտքի ուղեղի աշխատանքը եւ մտածողական ընդունակությունները ինչպես է դրսևորվում մարդկանց մոտ։ Ինձ դա շատ հուզեց, որտեվ իմ ճիշտ բանասիրական կրթությանս, բայց նաև շատ տարված է այդ ժամանակ, մինչև օրս իր փիլիսոփայական համակարգերով, ես որպես համադրություն այդ երկուսի գրականության մեջ անմիջապես ինձ գերեցեւ։ Առաջի գործն էր, որ հենց թարգմանվեց 1992 թվականին, անկախությանից 1 տարի հետո, նա իր հրատարակությանը 3-ին ժողովածուն էր, հա, որը ինձ թվում է համաշխարհային գրականության մեջ դեռևս իր ուրույն տեղը չի գտել, շատերն են խոսում այդ մասին, բայց ինքը երևի ամենահզոր երևույթներից մեկն է։ Մենք այսօր կենտրոնանանք ճշգրտություն եւ ոգի ժողովածուի վրա, ինչ եմ ասում ժողովածու, որտեղ սա Մուզիլի այդ նույն փիլիսոփայական համակարգի ինգրողական ձեռագրին մտորումներին նաև լիովին այսպես առնչվելու ծաղկակաղ է, որտեվ կարծեմ բոլոր գրքերից Մուզիլյան այսպես ծաղկակաղներ կան, օրագրերից, միացումներից, երեքին, անգամ մարդ առանց հատկություններից, հատվածներ, ժառանգություն, կենդանության օրոք, էսեներ եւ ճառեր։ Իմ հարաբերում Մուզիլը տես կո գրքով է կո թարգմանած երեքին ժողովածուն, որտեղ երեք նովել է, երեք կանանց մասին, եւ դու էլ այդ գրքի կո առաջաբանում նշում էիր, որ կանանց ընտրությունը եւ դրանց որպես կենտրոն դնելը ստեղծագործության մեջ պատահական չէ։ Ինչ է կինը որպես ֆենոմեն Մուզիլի համար։ Դե ինչպես բոլորի համար Մուզիլի համար էլ առաջին հերթին որպես գեղագիտական, փիլիսոփայական հայեցակարգի միավոր, չեմ խոսում արտանին, մարդկային հարաբերությունը, իր համար ճանաչողության միջոց է, ընդհանրապես մարդկային կյանքի ճանաչողությունը, ինքը տղամարդկային սկիզբ եւ կանացի սկիզբներով, դա մոտապես իր ուսումն էր նաեւ Յունգի մոտ, որ անիմուս եւ անիմա այդ հակադրա միասնության, տղամարդու եւ կնոջ հոգիների այդ խաղն է, որ ինքը իհարկե իր ստեղծագործության մեջ մեծապես ազդված է, բայց նաեւ նորարարական բաներ է արել։ Կինը իր մոտ հենց այնա, որ տղամարդուն ճանաչելու միջոց, եւ տղամարդն էլ կնոջը ճանաչելու միջոց, կանացի հոգեբանություն եւ տղամարդու հոգեբանություն։ Այդ երեք նովելերում Գրիջա, Տոնկա եւ Պորտուգալուին երեք տեղն է թվում այդ կանանց մասին է, բայց այդ ամեն ինչը տղամարդուն ճանաչելուն է, տղամարդկայինությունը ճանաչելուն է միտված, ու ինքը այդպես էլ հետագայում իր օրագրերում գրում է, մանրամասն վերլուծում է, թե ինչ է այս կանացի կերպարների միջոցով է հնարավոր ճանաչել։ Զուրջ է, որ իր դրան նախորդող միացումներ ժողովածուն, որը նույնպես երկու կանանց մասին է, Կլոդինի եւ Վեկյանը մոռացա, հա, բանը, դրանք նույնպես
ինքը ասում է իր առաջին նախափորձերն են կարծես թե գրական, երբ որ ինքը չէր սիրում պատմել, ինքը պատմողականության նկարագրական ոճի ընդդիմախոսներ եւ ասում է որ ես նողքան կունեմ ընդհանրապես պատմողականության, պատմության եւ այլ նկատմամբ, պետք է առումով նաեւ մեծ հակասություններ ունեն նաեւ Հերման Հեսեի տիպի գրականության եւ նաեւ Վերֆելի տիպի ռոմանտիզմի եւ այլի նկատմամբ։ Եվ ինքը այդպես կարողացավ փաստորեն այդ նովելները, ասում է, դրանք չեն զարգանում, դրանք չեն ինքնածավալվում, դրանք ինքնաներսուզվում են, այսինքն ոչ թե որ փոխանակ զարգանալու ինչ որ սյուժետային եւ այլը, դրանք ներսուզվում են իրանք իրանց մեջ, այդտեղից սկսում է իր միստիցիզմը մուզիկին։ Լավ, ասպես պատմողականության ընդդիմախոս, բայց այդ առումով ես ամբողջ բնականաբար դեռևս չեմ կարդացել, բայց մարդն առանց հատկությունների վեպը դեպի էլի ներս գնացող է, բայց փիլիսոփայական այդ մտորումները, բաները չաշված, ավելի շատ պատմող է։ Գուցե պատմելու ուրիշ ոճ է դա։ Հա, հիմա ասեմ ինչ էր ինքը համարում, դա ինքը համարում է, որ ընդհանրապես նույնիսկ այդ վեպը մարդն առանց հատկությունների, դա մտածողական պրոցեսի նկարագրություն է, մտածողական որի մեջ կերպարներ են, այդ կերպարները որոշակի ֆունկցիոլոգիական եւ այլ ֆունկցիաներ են կատարում, գլխավոր հերոսից սկսած մինչեւ բոլոր ինտրիգային կերպարները։ Պատահական չի, որ իր առաջի վերսը, որ գիրքը տպագրում էր, վեպի վերնագիր ինքը դրել էր լրտեսը, լրտեսը պիտի լիներ, մինչեւ վերջին պահը այդպես էլ հրատարակվելու էր եւ առաջի գիրքը, առաջի գիրքի առաջին մասը, իսկ գլխավոր հերոսը ընդհանրապես Աքիլեսն էր, անունը Աքիլես Տիլնիներ, ոչ թե Ուլրիխ, որ հետագայում ինքը փոխեց, ու այդ լրտեսության ամբողջ իմաստը նա էր, որ մարդը լրտեսում էր հենց ինքը, այդ Ուլրիխը գլխավոր հերոսը, տարբեր հարաբերությունների մեջ, հասարակական եւ այլ մտածողության կերպերի, զգացմունքների, ինտրիգների բաներ մեջ ինքը լրտեսում էր մարդկային մտածողության կայացման գործընթացը, քանի որ ինքն էլ ինքը իմացաբանական առումով Էրնստ Մախի Էմպիրիոկրիտիցիզմի Լենինի գործերից հայտնի, նաև հետևորդներից էր, իր թեզը, գիտական թեզը հենց պաշտպանել էր Էրնստ Մախի փիլիսոփայությունը, եւ միանգամից 3 գիտական կոչում էր ստացել փիլիսոփայության, հոգեբանության եւ մաթեմատիկայի, ըստ ինքը նաեւ մաթեմատիկոս էր, հենց ինքը այդ ամբողջը կարծում է, որ այդ ինքը կերպավորել է մտածողական պրոցեսը, ընդհանրապես մտածողական պրոցեսը առանձին կերպարների մեջ։ Այդպես ասացիր նաև Մուզիլի այդ հակաֆաշիստական հայացքների մասին, սովորաբար երբ ասում ենք հակաֆաշիստական հայացքներ, առաջի զուգահեռը մարդասիրությունն է, որովհետև ֆաշիզմի անմարդասիրական այսպես առարկելը բոլորիս հայտնի է, բայց տարբեր գործերում Մուզիլի, գոնե նրանք, որոնք կան հայերեն եւ այն հատվածները, որոնք ես կարդացել եմ, չես զգում յուրօրինակ նաև մարդհատյատություն հենց Մուզիլյան այդ գաղափարաբանության մեջ, կամ իր կողմից կա կասկածամտություն շատ, որը հաճախ բերում է ոչնչականության։ Կա, իհարկե կա, իհարկե կա, ինքը որպես փակ, ներփակ մարդ շատ քիչ էր շփումների գնում ինքը ընդհանրապես, իր մասին գրում են, որ նա նախանձ էր, այտենց հատկանիշներ են վերագրում, բայց դրա նախանձը գալիս էր, գիտես, անբավարարվածությունից իր կողքին ստեղծագործող մյուս գրողների հանդեպ եւ նրանց հարկը, որ իրենք վաստակում էին իբրև թե նվաճում էին եւ այլ եւ այլը, բայց ինքը չէր հավանում ոչ մեկի գրականությունը, նա իսկապես ոչ մեկի գրականությունը չէր հավանում, Թոմաս Մաննը կլիներ, չգիտեմ, իր կողքին Կանետին կլիներ, մի քիչ ավելի ուշեր իհարկե Կավկան կլիներ, նա համարում է դրանք թերի, Հեսեն, Հերման Հեսեն, նույն Վերֆելը եւ այլն, նույնիսկ Վերֆելի Մուսա Լեռան 40-րդ վերաբերյալ հայտնի են իր մտորումները գեղարվեստական եւ ֆիկցիայի հետ կապված իր բաները, նա այդպիսի խնդիրներ ուներ, նա օրինակ Հերման Բրոխի հետ, որը իրեն պահում էր, փաստորեն գործանատեր էր Հերման Բրոխը, մեծ գրող, որը իրեն ֆինանսավորում էր, քանի որ ինքը չէր աշխատում հիմնականում առաջի համաշխարհային պատերից հետո, ինքը նրան տանտակ կռիվների մեջ էր, ասենք երբ որ գրես լուսնոտները վեպը Հերման Բրոխը, նա վիրավորական բաներ, բայց դա գաղափարը ես եմ տվել, ասում էր, ես 2% քեզ ասեցի, դու դարձեցիր 700 էջանոց վեպ, նա պրոթես է, չէ, գրականության, եւ պահանջում էր, կարծես թե հեղինակային իրավունքի եւ այլ հարցեր եւ այլ եւ այլ, եւ ինքը ասում է, ես դանդաղ եմ գրում, ի տարբերություն մյուսների, որոնք դանդաղ մտածելու գրում են, հա, բայց գրել է այդ վեպը 20 քանի տարում, հա, այսպես Մուզիլի մոտ այդպիսի բաներ կային, ինքը ներփակ էր, ինքը ասենք հայտնի է, որ ինքը ասեն ձեռքով երբեք դրամի չէր կպնում փողին,
Այսինքն նույնիսկ բոլոր իր ուղևությունները տրամվայներով, բաներով կինը միշտ մարդան հետներ նա իր վճարումները կատարում, որպեսզի ինքը ձեռքով չգտնի դրամին, որտեղ դրամի իշխանության վերաբերյալ ինքը մի հատ հսկա փիլիսոփայություն ունի, որը այստեղ պատմելու չէ։ Երևի ոչի մասն էլ մի փոքր խոսենք, սովորաբար երբ որ խոսքը գնում է գրողի մասին, որի շուրջ ասում են փիլիսոփայական, փիլիսոփայական կամ ասում են գեղագիտական համակարգեր, համակարգեր, սովորաբար նման գրողների ոճը լինում է շատ բարդ եւ ընթերցանության առումով դժվարամարս։ Այս առումով կարող ենք ասել, չգիտեմ, գուցե դու ես փչացրել մուզելին, բայց հայերեն շատ լավ է կարդացվում։ Արդյոք համատեղելի են այս պարս ընթաց ընթերցվող ոճը եւ փիլիսոփայական բարդ համակարգերը։ Հենց դա է ամբողջ մուզելի էությունը, Միլան Կունդերան դեռևս մուզելի մասին բազմաթիվ հոդվածներ է գրել, որ ուղիղ գալիս է նրանից, նաև մուզիլից մի արմատով ինքը հենց այդ վեբ երևույթի վերաբերյալ, որը իր մեջ կարողացավ ներառել ժամանակակից 20-րդ դարի փիլիսոփայությունը եւ կարողացավ այդ փիլիսոփայությունը մարդկայինորեն նաեւ զգացական շեշտվածությամբ մատուցել, որպեսզի հասկանալի լինի, այլապես փիլիսոփայությունը կյանքից կտրված գիտանք է ընդհանրապես։ Մուզիլը հենց դրա համար բոլորը գրում են, մուզիլը հենց որպես գրող է մեծ փիլիսոփա։ Դրա փիլիսոփայական համակարգերը, որ ինքը ստեղծել է, ասենք Լուդվիգ Վիտգենշտայնի լեզվի փիլիսոփայության նախակարապետը ինքն է, այդ բոլոր իդեաները, որ հետո ինքը արեց, ինքը նույնիսկ հարաբերականության տեսության նախակարապետն է, դեռևս 1904-5 թվականներին ձևակերպեց ինքը 6-7 դրույթներ, որոնք հետո Էյնշտայնը ոչ թե փոխ առեց, այլ ինքնուրույնաբար ինքն էլ հանգեց այդ նույն գաղափարներին, հետո 18-19 թվականներին ներկայացվեց իր հարաբերականության տեսությունը։ Ինքը որպես մաթեմատիկոս, նաև ինժիներ, կամրջաշինարար եւ չգիտեմ, եւ նաեւ ռազմական առաջին համաշխարհային պատերազմում նաեւ այդպես ռազմական ինժիներ, ինքը նաեւ մեծ գյուտարար էր։ Իր հենց նպատակն էր, որպեսզի այդ բարդությունը, թվացյալ բարդությունը հնարավորինս տեղավորեն մարկային մտածողական գործունեության հնարավորությունների սահմաններում, ինչ իրեն հաջողվեց։ Դա անդրադարձած նախակարապետ էս ինչ բանի, բայց ինչու փառքը ուշ եկավ մուզելի։ Փառքը ուշ եկավ, գիտեք, հենց այդպես, հենց մուզել կարդալու process-ն է։ Հիմա եթե գնաք Ավստրիա, ցանկացած պաշտոնեական ընդունելություն մեծ բանման, որ բոլորը կարդում, բոլորը ցիտում են մուզելին, բայց ոչ մեկ չի կարդում։ Իրենց օրինակ բաները, բարձրագույն պաշտոնյաները մուզիլին նվիրված, ասենք հոբելյանական ինչ-որ բանը, միշտ մուզիլային գրողն է, որին ոչ ոք չի կարդում, բայց բոլորը ցիտում են նրան, դժվարանում են կարդալ, հետո որովհետև ինքը այնպես է ձախկել ավստրիական հասարակության, եվրոպական հասարակության եւ համաշխարհային հասարակության մտածողության կարծրատիպերը ոչնչացրող քննադատությանը ենթարկել ընդհանրապես կառավարման համակարգերը, եւ մարդիկ այդ ամենի մեջ ճանաչում են իրենց, տեսնում են իրենց։ Այդ ոլորտը, որը կոչվում է վերնախավ կամ չգիտեմ, այդ ամբողջ վերնախավի քննությունը, որ ինքը կատարել է մարդը առանց ատկություններին, որպես սոցիոլոգ, որպես հոգեբան, եւ այլ, ինքը նաեւ հոգեբանություն եւ սոցիոլոգիա էր դասավանդում, բանը, այդ ամենի մարդիկ տեսնում են իրենց արտացոլանքը, հետեւաբար պոտենցիալ թշնամի է, խորշում են իրան, որովհետև ամեն ինչ, նույնիսկ ասենք, ես իմ ոլորտից էլ ասեմ, այդ գլխավոր կերպարներից մեկը արտաքին գործերի նախարարության վարչության Պետերիս մեկն է, չէ, որը ամբողջ այդ բանն է ներկայացնում, եւ հիմա նույն արտաքին գործերի նախարարության մյուս նախարարությունների բանը խորշում են, պարզապես, որովհետև Ռոբերտ Մուզիլ ասում է, հա դու գիտեք մեր մասին արդեն, հա դուք արդեն գիտեք մենք ոնց ենք աշխատում, ինչ կերտիկների վրա ենք մենք կառուցում մեր, չգիտեմ, գաղափարակոսությունը եւ քաղաքական։ Այդպեսի, բայց քանի որ դա անուրանալի արժեք է, ասենք իրենց ինչպես Ելինեկին, չէ, ավստրիան շնորհավորեց իր չսիրած գրողին, եւ որ Նոբելյան ստացավ, մի չսիրած գրող էլ, ասենք Մուզիլը, չնայած չես կարած, այդ չսիրած գրողը, որտեղ բոլոր այսօրվա գրականության ակունքների ակունքն է, ավստրիական, գերմանական, նույնիսկ Միլան Կունդերա եւ այլն ուրիշ տեղ է։ Հետաքրքիր ֆենոմեն է։ Այդ դեպքում ավստրիացիների կողմից սիրված
մեջ բերված անդադար, բայց չընթերցված գրողի գործառույթը հայ իրականության մեջ։ Ըստ քո տպավորությունների ընթերցվել է մուզիլը, եթե ընթերցվել է, ինչ հետագից ունի այդ ընթերցողական դաշտում, չգիտեմ, այդ գեղագիտական հայեցակարգերի դաշտում, մեր գրական ընթացքի վրա, մանավանդ որ բացի բուն գիրքը, կարելի ասել, որ կա նաև գործիքը կոմենագրության շնորհիվ, այսինքն ավելի ճիշտ ընկալելու նյուզիլյան գաղափարաբանությունը։ Ինչ ինչ հետագիտ ես տեսնում։ Ես երբ որ հրատարակվեց առաջին գիրքը, երկրորդ այս գիրքը եւ այլ եւ արձագանքներ չկային, քիչ կային, կային հիացական բացականչություններ, ուսանողական եւ չէ կարդալուց հետո, բայց այնպես չէ, որ մարդիկ չէին հասկանում, մարդիկ պարզապես խորշում էին համեմատության մեջ դնելու այլ գրականության հետ։ Սա, եթե վերցնես Մոզիլի վեպը, դասական իմաստով այն գեղարվեստական գրականությունը չէ, ինչին մենք սովոր ենք, նույնիսկ այն անսովոր գրական երևույթների այդ բաներով։ Այդ առանձնատկությունները։ Դրա համար ես ինչ արեցի, ես մտածեցի մի հատ գրել Մոզիլը, քանի որ երկատված է եւ փիլիսոփա է եւ գրող, բայց որտեղ է սկսում գրականությունը եւ վերջանում փիլիսոփայությունը եւ ինչպես են դրանք համերաշխորեն համագործակցում, ես որոշեցի այս մենագրությունը գրել ինքս իմ համար պարզելու, որ եթե ես ընթերցող լինեի, ինչպեսի կատեգորիաներով փորձեի հասկանալ Մոզիլին։ Եվ այդ կատեգորիաները այս սկսած անտիկ միմեսիսի տեսությունից եւ նմանողական վերարտադրության եւ այլից մինչեւ այսօրվա փիլիսոփայական Հայաստանը եւ բնագիտության խնդիրները, որոնց ինքը արդ եւ տիեզերագիտության, այսինքն աշխարհաստեղծման առասպելից մինչեւ այսօրվա կիբեր տիեզերքի, չգիտեմ ինչի բանը, գաղափարները, որ ինքը ունի, ես փորձեցի այդ բոլոր տրաֆարետային գաղափարներով ինքս ճանաչել Մոզիլին, իհարկե օգտվելով հսկայական գրականությունից, որ նրա մասին գրվում է, եւ ես հասկացա, որ նա շատ սովորական սովորական երևույթներ ա ներկայացնում, բայց մարդիկ ավելի շատ հակված են անսովորին գրականության մեջ, նրանք ավելի շատ հակված են ինտրիգային, չգիտեմ ինչպիսի բաներին, եւ այս սովորականը, որ տարվում ա ոչ պատմողական մեթոդով, որ տարվում ա զգացմունքի եւ բանականության համադրման շաղախի միջոցով, որպես մեկ ամբողջություն, որտեղ բանականությունն առանց զգացականության իր համար անարտահայտելի է, այդ կապող օղակն ա։ Եվ հասկացավ այդ բոլոր կատեգորիաները գործադրելի են Մոզիլի հանդեպ։ Նույնիսկ Մոզիլի միստիցիզմը, Մոզիլի բոլոր հայացքներն այդ ամենը, Մայստեր Էքհարտից սկսած, մինչև Սիլի Անգելուսի Լիեզուսիով վերջացրած, նույնիսկ կարող ես տեսնել, ասենք այդ միստիցիզմի մեջ նույնիսկ նարեկացիական ինչ-որ բաներ, չիտա չի կարդացել, ենթադրելի ա չի կարդացել, բայց ամենայն դեպս այդ ամեն ինչը կար։ Եվ միանգամայն հայ ընթերցողի համար միանգամայն մաքուր ընկալելի երևույթ է, նրանք ովքեր, չգիտեմ, ինտրակարդացած կլինեն, որ նրանք ովքեր կարդացած կլինեն հայ գրականության տարբեր ժանրերի, տարբեր բաների, նրանց համար գրականը մանավանդ Հակոբ Օշակյանի հետ ընդհանրապես զարմանալի բաներ կան իր այդ շաղախը, որ ասում եմ, մտավոր եւ զգացական բաների Մոզիլի մոտ կա։ Ես նույնիսկ համարում եմ, որ նրանք զուգահեռ մեծություններ են, էլ այդ երկուսը իրար հետ Հակոբ Օշակյանը։ Աշոտ, որպես հետևողական թարգմանիչ Մոզիլյան եւ վերջերս հաղթահարած այդ ահռելի վեպը 1500 էս ծավալով, որը հայերեն կտպի երկու հատորով մարդն առանց հատկությունների, որքանով է հեշտ եւ որքանով է դժվար թարգմանել Մոզիլ։ Քո թարգմանչական փորձի մասին կուզեի խոսել։ Նա հեշտությունը գալիս է սիրելուց, նախասիրությունից եւ այդ հեղինակին կամ երկը թարգմանելու անհրաժեշտության գիտակցումից։ Այսինքն, ես միշտ թարգմանելիս ես երբեք չեմ մտածել, որ միայն իմ համար եմ թարգմանում, ես հասկացել եմ, որ սա հայ ժողովրդին, հայ մտքին, հայ զգացական շերտին, հայ ժողովուրդը, քանի որ տենց համարվում է շատ հուզական եւ այլ, այդ ամեն ինչ կարող է տալ, բայց մտքի սահմանների մեջ, մտքի կոնտրոլի մեջ, ոչ թե Չարենցի մոտ կար, չէ՞, միշտ մտքի կոնտրոլը պետք է պահես եւ այլ եւ այլ։ Կարևորել եմ հենց առաջին հերթին, որ հայությանը ինչ-որ բան տա։ Տես Մոզիլի պատմափիլիսոփայությունը այստեղ առանձին բան ունեն, թե պատմության նրա ամբռնումը, որպես դա, եթե վերցանենք եւ դա դնենք, ասենք, հայ ժողովրդի պատմության վրա նրա գաղափարները, միանգամեն տեսանելի կլինի, թե մենք ընդհանրապես ինչպես ենք մեր պատմությունը արդիականացնում։ Այսինքն, պատմությունից ինչն ենք խաղում, օգտակարը, երևելին, երևացողը, ցուցանելին, ցուցադրական եւ այլ, բայց մենք ավելի խորքերը, խութերը ոչ միայն չենք ուզում ցուցադրել,
այլ նույնիսկ ընդունակել չենք խորանալ այդ ամեն ինչը հասկանալու համար։ Դրա պատմության փիլիսոփայության առանձին տեղ հոդվա բան կա, մաս կա, որտեղ բացատրված է այդ ամբողջ պատմափիլիսոփայության, որ վեպի մեջ մարդն առանց հատկությունների ծրված է ամբողջ էջերով մեկ։ Բոլոր տեղերով բացահայտվում է ընդհանրապես մարդը որպես պատմական, միավոր, մարդը որպես հասարակական միավոր, մարդը որպես մտածող արարած, մարդը որպես զգացական, բնազդային եւ այդ ամեն ինչի համադրությունը։ Այդ ամեն ինչի համադրությունը վեպում առկա է եւ դա ինքնաճանաչողությամբ պես նույնիսկ հայելու ֆունկցիա է կատարում գործառույթ։ Ոչ շատ կարճ է թե ասելու լինես կտրուկ այսպես խորհրդի մեջ։ Ինչու պետք է կարդալ Ռոբերտ Մուզելիչ ժգրտությունը։ Ինչպես վերջին երկրից որ ասեցի, ինքնաճանաչողության ձեռներ կա, ինքնաճանաչողական ձեռներ, յուրաքանչյուր մարդու ժգրիտ է եւ հոգի կա, հա՞ մեջը։ Ճշգրտություն, նայ, նա միշտ դրվում է այդ պրեցիզիոնին, ճշգրտությանը, իշքան որ իշքան որ հոգի ես դնում մի բանի մեջ, դա ավելի արդյունք, վերջնարդյունքը ավելի ճշգրտության է տանում։ Իսկ երբ որ դու հոգի չես դնում քո որևէ ասույթի, արարքի, խոսքի բանի մեջ, դա սվաղվում, աղավաղվում, տարալուծվում, անեանում է շրջակա միջավայրի մեջ եւ ոչինչ չի մնում։ Այսինքն դու եւ քո ասելիքի խորությունը եւ տպավորությունը, տպավորապաշտությունը, որից պետք է քաղվի, դա պայմանավորված է դրան մեջ ներդրված հոգեկանության չափաբաժնով։ Ես ինքս կողմից ավելացնեմ, որ ճշգրտություն եւ ոգին պարտադիր կարդալու գիրքը ինքնին, բացի այդ, կարևոր նախապատրաստություն կարող է հանդիսանալ շատ շուտով հրատարակվելիք մարդն առանց հատկությունների վեպը լիարժեք ընկալելու համար։